Կաթվածի բուժումը Հայաստանի բոլոր մարզերում չէ, որ հասանելի է, ինչը մեծ խնդիր է հաշվի առնելով կաթվածի հանկարծակի և կայծակնային ազդեցությունը։ Կաթվածի միակ մարզային կենտրոնը Գյումրիում է, մյուս մարզերից բուժառուները ստիպված են գալ մայրաքաղաք։ Բուժման հասանելիություն ապահովելու համար Հայաստանի կաթվածի խորհուրդը և առողջապահության նախարարությունը համատեղ ընդլայնում են կաթվածի ծրագիրը։ Նախորդ տարում նպաստեցինք և օգնեցինք Գյումրիի կաթվածի կենտրոնի բացմանը, աշխատանքներ են գնում նախապատրաստական նաև դեպի Գորիս, որտեղ Հայաստանի հարավը փաստորեն մնում է դեռ ոչ ապահով վիճակում, հեռավորությունը շատ մեծ է և իսկ ինչպես գիտեք կաթվածի դեպքում հնարավորինս շուտ բուժումը պետք է ապահովել, Վանաձորում ծրագիր կա։ Կաթվածը Հայաստանում մեծ տարածում ունի, քանի որ կանխարգելման միջոցներ չեն ձեռնարկվում։ Այնինչ ըստ գիտական հետազոտությունների, կաթված առաջացնող գործոնների 90%-ը հնարավոր է կանխարգելել և թույլ չտալ կաթվածի առաջացումը։ Արդեն երրորդ տարին է Էրեբունի բժշկական կենտրոնի առողջապահության նախարարության համատեղ ջանքերով կազմակերպվում է կաթվածի հայկական գարնանային դպրոցը։ Երկորյա սեմինարին մասնակցում են բժիշկներ հանրապետության տարբեր բուժհաստատություններից։ Նրանք հնարավորություն ունեն լսել տարբեր երկրներից Հայաստան ժամանած միջազգային առաջատար մասնագետների, քննարկել աշխարհում կիրառվող նորագույն մեթոդները, բուժման արդիական խնդիրները։ Նպատակն է քննարկել կաթվածի վերջին ձեռքբերումները և երկրորդ ամենակարևոր նպատակն է, մենք համարում ենք, որ կա որոշակի սահմանափակում կաթվածի կանխարգելման հարցում, ավելի մենք վատ ենք կազմակերպում կանխարգելումը, այդ պատճառով վաղվա ու ամբողջությամբ կնվիրվի կաթվածի կանխարգելմանը։ Սեմինարին մասնակցող մասնագետները կարող են հանրության լայն շերտերին հասցնել կաթվածի կանխարգելման կարևորությունը, բացատրել, որ միայն այդ կերպ է հնարավոր նվազեցնել Հայաստանում այդքան բարձր մահացության մակարդակը։ Կանադայից ժամանած Միքայել Սկոնը համեմատում է կաթվածի բուժման ընթացքը Հայաստանում և Կանադայում, նշում. Վերջին մի քանի դարվա մեջ մեծ քայլեր արնվեցավ, անշուշտ շատ ավելի երկար ճամփա ունենք, պետք է երտանք, ամենն կարևորը այդ է, որ ժողովուրդը դակավին այդ գիտակցության մակարդակին չէ հասած կանխարգելման նկատմամբ։ Չծխել, աղ, քիչ օգտագործել, հետևել արյան ճնշմանն ու շաքարի քանակին, ինչպես նաև ֆիզիկապես ակտիվություն պահպանել։ Կաթվածի կանխարգելման համար սրանք թվացյալ փոքրիկ, բայց վճռորոշ քայլեր են։ Հենց այդ պատճառով սեմինարի երկրորդ օրը միջազգային որակավորում ունեցող մասնագետները կանրադառնան կաթվածից խուսափելու հնարավոր միջոցներին։ Այդա Կիրակոսյան, Գոռ Հովանիսյան, Free News, Ազատ լուրեր։